Ասում եմ մեր շատ սիրելի ընկերոջը Կարենին։ Ողջունում եմ բոլորին, բարև ձեզ։ Հայր ջան, քանի որ ես դեմ եմ մի հատ անձնական ելույթ եմ ուզում, ելույթ կամ։ Երեկ մի հատ տեսանյութ է տարածվել, որ Կարեն Տուզը գտնվում է դատարանի բակում, աջակցելով Սամվել Կարապետյանին։ Այո, Կարեն Տուզը գտնվում է դատարանի բանտում եւ աջակցում է Սամվել Կարապետյանին։ Եվ կոմենտներում մի քանի բոթեր, դե իրանք էլ ունեն ծնողներ, երևի բոթ կներեք, կոպիտ է, ռեպերի են կպել, ռեպերի պատասխան են ստանալու։ Կարեն Տուզը նախ առաջինը, ոչ վախեցող տեսակ է, ժողովուրդ ջան, ոչ ծախվող տեսակ է, ոնց դուք գրում եք, ոչ էլ ուրացող տեսակ է։ Կարեն Տուզը եկել է պայքարելու արդարության դեմ, արդարության համար, Սամվել Կարապետյանը։ Եվ ես ուզում եմ ասել, որ իմ ամենադժվար պահին իմ կյանքին, երբ որ ես կանգնած եմ եղել մահվան շեմին, իմ կողքն ա եղել կանգնած Սամվել Կարապետյանը։ Ու ես այսօր հպարտ եմ, որ ունեմ այդ հնարավորությունը, որ գամ եւ աջակցեմ Սամվել Կարապետյանին։ Եվ մենք չենք եկել խնդրելու արդարություն, մենք եկել ենք պահանջելու արդարություն։ Եվ բոլորս հիմա պահանջում ենք ազատություն Սամվել Կարապետյանին։ Ազատություն! Ազատություն! Ազատություն!